Պետական նորությունների ընդհանրացման պայսորի մարզային թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Արցախի պաշտպանության բանակի օպերատիվ իրազեկման կենտրոնում տեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքում ներկայացվել են վերջին օպերատիվ տվյալները։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի օպերատիվ շտաբի պետ գնդապետ Արուստամյանը հայտնել է, որ կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունից հետո էլ շփման գծիվող երկայնքով կրակը շարունակվել է։ Հյուսիսային ուղղությամբ ականանետերն օգտագործել, արևելյան ուղղությամբ եւ հարավում ավելի մեծ դրամաչափի ականանետեր, իսկ հյուսիսում տանկը խփել է սանիտարական մեքենային։ Բացի դրանից այսօր առավոտյան առանձին խմբավորումներ հյուսիսի ուղղությամբ մի քանի անգամ փորձել են հարձակում գործել եւ գրավել դիրքեր, նրանց փորձերը հաջողության չեն հասել։ Մարտական գործողությունների ողջ ընթացքում կորուստները կազմում են 32 զոհ, 3 զոհերը, որ ավելացել են 3-վա զոհերը չեն, նրանք անհայտ կորածներից են, որոնց թիվը նվազել է հասնելով 25-ի, 121 վիրավոր։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակը պարզաբանել է նաև այն տեղեկատվությունը, որ ադրբեջանական կողմում է մնացել հայկական դիրք, այդ լեռը ռազմավարական նշանակություն չի կարող ունենալ։ Գագաթի մակերեսը կազմում է 5 մետր, ընդհանուր լանդշաֆտի համեմատ բարձրությունը 20 մետր, դիրքերի համակարգի մեջ էական, թեկուզ մարտավարական նշանակություն չունի։ Քարվաճարի դեպքով տարվում է ծառայողական քննություն, վերջնական որակավորում առայժմ չի տրվել։ Նախագահ Սերժ Սարգսյանը Գերմանիայի Դաշնային Հանրապետության պաշտոնական այցի շրջանակներում շարունակում է հանդիպումներ ունենալ երկրի բարձրագույն ղեկավարության հետ։ Բերլինում կայացել է Հայաստանի Հանրապետության նախագահի հանդիպումը Գերմանիայի Դաշնության Հանրապետության նախագահ Յոախիմ Գաուկի հետ։ Սերժ Սարգսյանը հանդիպման սկզբում նախ շնորհակալություն է հայտնել նախագահ Գաուկին, նրա մարդասիրական գործունեության համար նշելով, որ դրա շնորհիվ ԳԴՀ նախագահի անունն ու գործունեությունը քաչայտնի են նաև Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության նախագահը պատահական չի համարել, որ համայն հայությունը երախտիքով ընդունեց անցյալ տարի ապրիլին Բերլինի մայր տաճարում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված էկումենիկ պատարագի ժամանակ նախագահ Գաուկի ելույթը, որը հայ ժողովրդի համար մեծ կարևորություն ունի, նախագահ Սարգսյանը նշել է, թե ուրախ է հանդիպել մի մարդու, ով գտավ ամենաճիշտ բառը բնութագրելու հայոց ցեղասպանությունը։ Նա չափազանց կարևոր է համարել Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը, որով ըստ նախագահի կամբողջանա Գերմանիայի կողմից ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Սերժ Սարգսյանը Գերմանիայի նախագահին տեղեկացրել է Բունդեսթագի նախագահ Նորբերտ Լամերթի եւ կանցլեր Անգելա Մերկելի հետ ունեցած հանդիպումների մասին, գոհունակությամբ նշելով, որ տպավորված է տեղի ունեցած քննարկումներից միտված դինամիկ զարգացող հայ-գերմանական հարաբերությունների հետագա խորացմանը։ Նախագահ Սերժ Սարգսյանը Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ հանդիպմանը ներկայացրել է Ղարաբաղյան խնդրի վերջին զարգացումները։ Գերմանիայի մայրաքաղաք Բերլինում Մերկելի հետ հանդիպումից հետո համատեղ ճեպազրույցում Սերժ Սարգսյանը նշել է, որ Ադրբեջանն անտեսելով միջազգային հանրության խաղաղության ուղված ավելի քան 20 տարիների ջանքերը Ղարաբաղ-Ադրբեջան շփման գծի ողջ երկայնքով լայնածավալ ռազմական գործողություններ սկսեց։ Հայաստանը բարձր է գնահատում ԵԱԿ գերմանական նախագահության աջակցությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո ընթացող Ղարաբաղյան կարգավորման գործընթացին։ Դեռևս տարեսկզբին Գերմանիան վերահաստատեց ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների զինադադարի խախտումները հետաքննող մեխանիզմի ստեղծման առաջարկը։ Հայաստանը մշտապես կողմ է եղել դրան, ինչպես նաև որպես վստահության ամրապնդման միջոց կամ կայունություն հաստատող միջոց շփման գծից դիպուկահարներին հետ քաշելու առաջարկներին, սակայն դրանք այդպես էլ չկենսագործվեցին։ Ադրբեջանը կտրականապես դեմ է վստահության հաստատման ուղված միջոցառումներին, հետամուտ լինելով բոլորովին այլ նպատակների։ Եվ այդ նպատակները վերջնականապես բացահայտվեցին սույն թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը։ Անտեսելով միջազգային հանրության խաղաղության ուղղված ավելի քան 20 տարիների ջանքերը, Ղարաբաղ-Ադրբեջան շփման գծի ողջ երկայնքով լայնածավալ ռազմական գործողություններ սկսեցին։ Փաստացի իրականացրեցին զինադադարից ի վեր մասշտաբներով աննախադեպ, նաև խաղաղ բնակչության դեմ ուղված հարձակում։ Արդյունքում Ադրբեջանը կրկին տարածաշրջանը վերածեց Եվրոպայի անվտանգությանը սպառնացող թեժ կետի։
Qarabaği joghovorti chi tsanganum paterasm, ayl uzume pars yev haskanali mi ban, vori hamar misht paykharel en gaghutatsvats bolor joghovortnere. Nranq uzumen inknoryun tnorinel irents chakatagire yev azad kertel irents apagan. Նրանք ցանկանում են, որ իրենց երեխաները խաղաղ և երջանիկ մանկություն ունենան, ուզում են ապրել ժողովրդավարական պետության մեջ, նրանք այլ ցանկություն չունեն։ Արդեն շուրջ 30 տարի, 1988-ից ի վեր, նրանք ամեն օր ստիպված են պայքարել այդ ազատության համար, ամեն օր ապացուցել այլ ժողովուրդների հետ իրենց իրավունքների հավասարությունը, և նրանց իրոք հաջողվեց պարտադրված պատերազմի, ապօրինի շրջափակման և փխրուն զինանդադարի անվերջ խախտումների պայմաններով անել այդ ուղղությամբ ճիշտ քայլեր։ Միջազգային հանրությունից ակնկալում են նրանք միայն մի բան՝ իրենց այդ իրավունքի ճանաչում։ Այս մասին եմ պատմել Տիկին կանսլերին, ով քաջատեղյակ է պայքարող այդ ժողովրդի նորագույն պատմության մանրամասներին։ Մենք ցավ ենք զգում, երբ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, այս մասին Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ համատեղասուլիսում հայտարել է նախագահ Սերժ Սարգսյանն արձագանքելով գերմանացի լրագրողի հարցին։ Մենք ցավ ենք զգում, երբ որ Ռուսաստանը եւ ոչ միայն Ռուսաստանը, այլ այդ կառույցի անդամ երկրները զենք են վաճառում Ադրբեջանին։ Բայց դուք շատ լավ հասկանում եք, որ մեր հնարավորությունները սահմանափակ են ազդելու այդ պրոցեսի վրա։ Միայն մի բան կարող եմ ասել, այո, այսօր Ադրբեջանը երևի թե ունի ավելի ժամանակակից զինատեսակներ, և այս 3 օրվա ռազմական գործողությունները ցույց տվեցին, որ իրոք այդ զինատեսակները գործում են, բայց ուժը զինատեսակի ժամանակակից լինելու մեջ չի, ավելի ճիշտ ամբողջովին դրա մեջ չի, ուժը տանկերի թվի մեջ չէ, այլ ուժը այն հավատի մեջ է, որ կա Ղարաբաղցիների և ընդհանրապես հայ ժողովրդի մեջ, որ ամեն գնով պաշտպանելու են իրենց հայրենիքը։ Այո, մենք կռվում ենք հիմնականում 80-ական թվականների զենքով, բայց ես 3 օրվա կոնֆլիկտը ցույց տվեց, թե ով ինչպես է կռվում, և ադրբեջանցիները ինչքան կորուստներ ունեն, և մենք ինչքան կորուստներ ունենք։ Մենք ինչպես ենք վերաբերվում մեր կորուստներին, մեր հասարակությանը, ամեն վարկյան անգամ տեղեկացնելով հանրությանը, թե ինչ կորուստ ունենք, քանի մարդ է զոհվել, քանի սվիրավորվել, քանի տեխնիկա են կորցրել, իսկ փորձեք Ադրբեջանում մի այդպիսի տեղեկություն գտնել, չեք կարող գտնել։ Գիտեք, պատերազմը շատ վատ բան է, դա ես նորություն չեմ ասում, բայց մյուս կողմից այս 3 հոյերի պատերազմը ցույց տվեց, որ ազատ հասարակությունում ավելի հեշտ է կռվել, քան այլ հասարակություններում, որտեղ ժողովրդի սատարում ամենամեծ բանն է, այ ուժը դրա մեջ է։ Շնորհակալ եմ։ Կառավարությունն այսօրվա նիստում 1 րոպե լռությամբ հարգել է առաջնագծում զոհված մեր նահատակների հիշատակը։ Պաշտպանության նախարար Տերյան Օհանյանն անդրադարձել է սահմանային իրավիճակին, նշելով, որ տեղեկությունները, թե մի քանի բնակավայրեր գտնվում են հակառակորդի վերահսկողության ներքո, իրականությանը չեն համապատասխանում։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի փոխօգնության պայմանավորվածության շրջանակներում Հայաստանի Հանրապետությունից կամավորական շարժման, ինչպես նաև միջոցառումների իրականացման պայմաններում պաշտպանության բանակի մարտունակության աստիճանը, կարողությունները, դասավորվածությունը, ծավալումը համապատասխան հատվածներում թույլ են տալիս ասելու, որ հայկական կողմը պատրաստ է հակառակորդի կողմից հետագա գործողությունների կանխարգելմանը, արձագանքմանը և դեռ ավելին, ասել է Սերյան Օհանյանը։
Ապրիլի 5-ին Մոսկվայում հանդիպել են Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբերի պետերը։ Ձեռք է բերվել կրակի դադարեցման պայմանավորվածություն։ Այս մասին հայտարարում է Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Անցած գիշեր Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում կրակի դադարեցման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունը հիմնականում պահպանվել է։ Մինչ գործադիրի նիստի մեկնարկը կառավարության անդամները մեկ րոպե լռությամբ հարգեցին Արցախում զոհվազին ծառայողների հիշատակը։ Ադրբեջանի կողմից ցանցազերծված գործողություններն աննախադեպ էին ոչ միայն 1994 թվականի զինադադարից հետո, այլև Ղարաբաղյան առաջին պատերազմի համեմատ, ընդգծում է Հայաստանի պաշտպանության նախարարը։ Ադրբեջանի կողմից ցանցազերծված գործողությունները աննախադեպ էին առաջին հերթին ռազմական տեսանկյունից, որ շփման գծի ողջ երկայնքով կիրառվող կրակի խտությունը, կիրառվող զինատեսակների եւ ռազմական տեխնիկայի տեսակները, որի մասին նաեւ պարբերաբար իրազեկվել է մեր հանրությունը, ներգրավված ուժերի եւ միջոցների քանակը եւ նրանց շարունակական ծավալումը եւ մոտեցումը առաջնային գծին, ժամանակային համեմատության մեջ կորուստների մեծ քանակը, ընդ որում Ադրբեջանի Հանրապետության կորուստների քանակը համեմատած Պաշտպանության բանակի կորուստներին բազմակի էին, կարելի ասել շուրջ 10 անգամից ավել, հումանիտար տեսանկյունից ակնհայտ ռազմական հանցագործությունների առկայությունը, այսինքն խոշտանգումները, գլխատումները եւ ցանցազերծված գործողությունների լայնամասշտաբ լինելը։ Նախարարը բարձր է գնահատում հատկապես հայ ժողովրդի համախմբվածությունը, կամավորների պատրաստակամությունն ու բարոյահոգեբանական մթնոլորտը։ Սեյրան Օհանյանը վստահեցնում է, Պաշտպանության բանակի մարտունակության աստիճանը թույլ է տալիս ասելու, որ մենք պատրաստ ենք հետագայում էլ կանխարգելել թշնամու ուզած տիպի առաջխաղացում ու դեռ ավելին։ Մենք պետք է իհարկե ազգովի գլուխ խոնարհենք մեր զինվորների, մեր հրամանատարների եւ մեր կամավորականների, որոնց գործողությունների շնորհիվ մենք կարողացանք Ադրբեջանի Հանրապետության կողմից ցանցազերծած գործողությունները ետմղել եւ օպերատիվ մարտավարական նախաձեռնությունը պահպանել։ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման գործընթացն այս պահին Հայաստանի կողմից նախաձեռնված չէ։ Ծրագրողների եզրույցում ասում է Արտակին գործերի փոխնախարարը։ Շավաշ Քոչարյանը նաև տեղեկացնում է, որ Լեռնային Ղարաբաղին բանակցային կողմ դարձնելը հայկական կողմի համար մշտապես օրակարգային է։ Խնդիրը Ղարաբաղի բանակցային կողմ դարձնելու, իհարկե դա միշտ մեր օրակարգում է եղել եւ վերջին իրադարձությունները եւս մեկ անգամ շեշտեցին հրապարակությունը։ Ինչպես կազդեն սահմանային լարվածության վրա Սերժ Սարգսյանի Բեռլինյան հանդիպումները, փոխարտգոստնախարարի պատասխանը հակիրճ է։ Տեսնենք, իսկ ինչ վիճակում է ռազմական փոխօգնության պայմանագիրը։ Պայմանագիրը գտնվում համաձայնեցման փուլում եւ Հայաստանի ներսում գերատեսչությունների միջև եւ Ղարաբաղում։ Դա պայմանավորված է նրանով, որ մենք վերջնականացնենք տեքստը, համաձայնեցնենք, ստորագրվի, որից հետո մեր վերաբերացման մասին։ Փոխնախարարը տեղեկացնում է, որ Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևի այցը Հայաստան կկայանա։ Շավաշ Քոչարյանը հստակեցնում է նաև ԵՀԿ Միսկի խմբի համանախագաների ապրիլի 9-ի այցի նպատակը։ Իրեն գալիս են տեղում իրավիճակ այն էլ այս լուրջ իրադարձությունից հետո ուսումնասիրելու։ Եվ համար մեկ խնդիր է այսօր եւ Միսկի խմբի համար եւ ընդհանուր առմամբ միջազգային համայնության համար կայանում է նրանում, որպեսզի այն չկրկնվի, այն ինչ որ ես վերջերս տեղի ունեցավ, եւ որպեսզի ամրապնդվի կրակի դադարեցման ռեժիմը, որը հնարավորություն կտա, որպեսզի խոսել արդեն բանակցային գործընթացի մասին։ Իսկ կառավարության նիստում այսօր որոշվեց պահուստային ֆոնդից տարվա առաջին կիսամյակում ավելի քան 1 միլիարդ դրամ հատկացնել Վարդենիս Մարտակերտ Մայրուղու հիմնանորոգման աշխատանքների համար։ Տրանսպորտի նախարար Գագիկ Բեկլարյանի տեղեկացմամբ գումարը տրամադրվելու է Մայրուղու Վարդենիսի հատվածի առաջին փուլի հիմնանորոգման նպատակով։ Շա ռազմավարական ճանապարհը, Քելբեջարի ճանապարհն է, որ մենք այս տարի որոշել ենք ավարտենք, դա նախագահի հանձնարարականն է։ Եվ մենք նույնիսկ 1 միլիարդ 260 միլիոն է պետք է հատկացնենք հաջորդ երամսյակում, որպեսզի ավարտենք այդ ռազմավարական նշանակությունը ծով ճանապարհը։ Նիստի վերջում գերատեսչությունների ղեկավարներին վարչապետը հանձնարարեց Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում տեղի ունեցած մարտական գործողությունների հետ կապված նախարարություններին ուղված բոլոր հանձնարարություններն ուշադրությամբ նույն տեմպով իրականացնել։
Թե Հայաստանի, թե Արցախի հիվանդանոցներում ու ռազմական հոսպիտալներում այս պահին դեռ կան ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող վիրավորներ, բայց շատ են նաեւ արդեն դուրս գրված վիրավորները։ Ապրիլի 6-ին այս մասին լրագրողներին հայտնել է առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը։ Առաջին իսկ օրվանից առողջապահության նախարարությունը շատ սերտ համագործակցել է եւ պաշտպանության նախարարության համապատասխան գերատեսչության եւ պաշտպանության բանակի եւ իհարկե առողջապահության նախարարության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ այդ համագործակցության արդյունքում բոլոր անհրաժեշտ ռեկով, պարագաներով, սարքերով եւ մարդկային ներուժով, մասնագետներով, տրանսպորտային միջոցներով ապահովված եղել են։ Առողջապահության համակարգի բոլոր ստորաբաժանումներն աշխատում են ուժեղացված ռեժիմով Լեռնային Ղարաբաղի հետ շփման գծում մարտական գործողությունների հետևանքով տուժածների բուժօգնությունը անհրաժեշտ դեղերով, բժշկական պարագաներով ու սարքավորումներով ապահովում է, ինչպես նաև մասնագիտական ներուժի համակարգված տեղափոխումը կազմակերպելու նպատակով առողջապահության նախարարությունում սահմանվել է շուրջ օրյա հերթապահություն։ Աշխատանքները բոլոր ուղղություններով իրականացվում են միջգերատեսչական համագործակցության շնորհիվ։ Գյումրու շտաբ բուժօգնության ու Արյան փոխ ներաշխման կայանները եւս ամբողջ անձնակազմով եւ ունեցած հնարավորություններով սպասում են համապատասխան հրահանգի։ Առաջին բուժօգնության համար անհրաժեշտ դեղորայք ու համապատասխան տեխնիկա սարքավորում։ Գյումրու շտաբ բուժօգնության կայանը կազմ ու պատրաստ սպասում է համապատասխան հրահանգի։ Գյումրու շտաբ բուժօգնության կայանը միշտ պատրաստ է իր ծառայությունը ցանկացած տեղում, ցանկացած վայրում, ցանկացած ժամի, որվա որ ժամը ուզում է լինի, որտեղ որ մեզ կը ուղարկեն, մենք պատրաստ ենք ծառայելու։ Արցախ մեկնելու ու երկրի սահմանները պաշտպանող զինվորի կողքին գտնվելու համար երկար մտածել հարկավոր չէ, ասում է շտաբ բուժօգնության կայանի տնօրեն Ռոբերտ Թորոսյանն ու ավելացնում, որ ամպագորգոր բարերի փոխարեն իրենք գերադասում են գործել։ Չլինի, որ կրվից հետո թուր ճոճող ենք դառնում, բայց եթե անհրաժեշտ լինի, մենք երկու խումբ ունենք շտաբ օգնության կամավորների, եթե անհրաժեշտ լինի, երբ մեզ ասեն տեղը, վայրը, ժամը, մենք պատրաստ ենք երկու շտաբ օգնության աշխատախումբ բժշկական ուղարկելու։ Կայանում երկու աշխատանքային կամավորական խումբ է առանձնացվել։ Մարտական դիրքեր մեկնելու անհրաժեշտության պարագայում առաջինը հենց այդ երկուսը կուղևորվեն։ Ներկապահին շուրջօրյա աշխատանքային գրաֆիկով շտաբ բուժօգնության 4 ավտոմեքենա է սպասարկում քաղաքը։ Հարկեղած դեպքում գործի կդրվեն 14-ը։ Այնպես կարվի, որ քաղաքի բնակիչները հանկարծ չտուժեն։ 13-14 աշխատախումբը աշխատեցնել մեր շտաբ օգնության հզորությունը կհերիքի։ Գյումրու Արյան փոխ ներարկման կայանում մթնոլորտը հանդարտ է, աշխատանքային պատասխանատվությունը բարձր։ Սառնարաններում համապատասխան ջերմաստիճանների տակ պահպանվում են Արյան տարբեր խմբերի չափականակներն ու Արյան պլազմաները։ Պահպանման ժամկետը պլազման մենք պահում ենք 3 տարի, էրիտրոցիտացազրկվածը պահում ենք 35 օր, 36-րդ օրը թափվում է։ Ապրիլի 4-ից մինչ օրս Գյումրու Արյան փոխներարկման կայանում շուրջ 20 քաղաքացի է Արյուն նվիրաբերել։ Կայանի տնօրեն Արմենուի Չախալյանի խոսքով Արյունը երբեք շատ չի լինում, եթե նույնիսկ 20 մանում պետք չգա, բազմաթիվ հիվանդներ դրա կարիքը կունենան։ Ձեր տրված Արյունը, եթե մեզ դաժե սամանում պետք չեկավ, միևնույն է հանձնած Արյունը իրեն նպատակին կծառայի։ Եթե կան ցանկացողներ, մենք ոչ մի անգամ չենք մերժի։ Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետ Հովանես Հովանիսյանի խոսքով ոլորտի բոլոր ստորաբաժանումներում շուրջօրյա հերթապահություն է սահմանված։ Մարտակերտի բժշկական կենտրոնի տնօրինությանն արդեն օգնություն է առաջարկվել։ Մենք այս օրերին կապվել ենք նաև Մարտակերտի հիվանդանոցի տնօրինի հետ, Գոր Սուրենի հետ, եւ առաջարկել ենք նաև մեր օգնությունը եւ ասել ենք, որ մենք պատրաստ ենք ցանկացած ժամի, ցանկացած րոպեի դուրս գալ դեպի Մարտակերտի ուղություն, կա լուծելու այն խնդիրներն, ինչ որ մեր առջև կդրվի։ Եվ իրենք իհարկե հաշվի են առել մեր պատրաստակամությունը, մեր ծառայությունը, եւ մենք այսպես ասած ամեն րոպե սպասում ենք, որ մեզ ներգրավեն։ Մարզի տարբեր տարածաշրջաններում բուժական օղակների պատասխանատուները զգուշացված են։ Արտակարգ իրավիճակում պատրաստ են ներդնել եղած հնարավորությունները։ Ոլորտի պատասխանատուն չակերտները չի բացում, բայց վստահեցնում է։ Ես չեմ ուզում խաղակարտերը մինչև վերջ բացեմ, մենք ունենք հատուկ սարքավորված, նշանակված բուժական ծառայություններ, որոնք անհրաժեշտության դեպքում կարող են ընդունել ցանկացած քանակության, դա որոշակի քանակություն է, հիվանդներ ցանկացած տեղից։ Դե դրանք որ
հիվանդանոցներն են պատասխանատու, թույլ տվեք չասել, բայց որ մենք ունենք նման պատրաստված բուժհաստատություններ եւ մենք բազմաթիվ մեր վարժանքների ընթացքում ստուգել ենք այդ հիվանդանոցների կենսունակությունը նման խնդիրներ լուծելու իմաստով, դուք համոզված եղեք։ Աստված մի արած ցես, սակայն հարկ եղած դեպքում բոլորը պատրաստական սպասում են հրահանգի։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնում այս պահին բուժում է ստանում 4 քաղաքացիական վիրավոր։ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարությունից տեղեկանում ենք, որ Զավեն Ավանեսյանը, Կամո Աբրահամյանը, Ծովինար Աղաջանյանը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, նրանց վիճակը կայուն ծանր է դրական դինամիկայով։ Գարեգին Աղաջանյանը բուժումը շարունակում է վիրաբուժական բաժանմունքում, նրա վիճակը կայուն է։ Արևիկ մանկական բուժ միավորումում բուժվող վիրավոր երեխաների վիճակը կայուն ծանր է, նրանցից Գևոր Գրիգորյանն ընդհանուր անձգայացմամբ վիրակապվել է, երկրորդային մշակման է ենթարկվել վերքը, շարունակվում է ինտենսիվ բուժումը։ Արկա է դրական դինամիկա, Վարդան Անդրեասյանը 3 վիրահատվել է, տեղադրվել է արտաքին ֆիքսացիայի ապարատ, Վարդան Անդրեասյանի մոտ եւս դրական դինամիկա է արձանագրվել։ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարությունը տեղեկացնում է նաեւ, որ հանրապետության բոլոր բժշկական հաստատություններն ապահովված են անհրաժեշտ դեղերով, բժշկական պարագաներով, արյան բավարար պաշարով։ Լիարժեք ռեժիմով են աշխատում բժշկական հաստատությունները եւ շտապ օգնության ծառայությունը։ Երեք եւ այսօր Ղարաբաղից Երևանի զինվորական կենտրոնական հոսպիտալ է տեղափոխվել եւս 18 վիրավոր զինծառայող։ Ապրիլի 1-ից Ղարաբաղյան շփման գծում սկսված բախումների հետևանքով հոսպիտալում բուժում ստացողների ընդհանուր թիվը այժմ 30 է։ Պաշտպանության մամլո խոսնակ Արծրուն Հովանիսյան նորվա ընթացքում ցավում ենք եւ հպարտանում խորագրի ներքո հրապարակել է զոհված զինվորների անուններ։ Նրանք են Շարքային Աբրահամյան Արամ Արայիկի, ծնված 1996 թվականին, երկրորդ զորակոչը 2014-ին, Էջմիածնի զինկոմիսարիատ. Շարքային Սահակյան Սարգիս Արմենակի, ծնված 1995-ին, առաջին զորակոչը 2014-ին, Հրազդանի զինկոմիսարիատ. Շարքային Մկրտչյան Նարեկ Վարդանի, ծնված 1996 թվականին, երկրորդ զորակոչը 2014-ին, Գորիսի զինկոմիսարիատ. Շարքային Հակոբյան Ռաֆիկ Խլղաթի, ծնված 1996-ին, առաջին զորակոչը 2014-ին, Թալինի զինկոմիսարիատ. Շարքային Միքայելյան Արամայից Գրիգորի, ծնված 1996-ին, երկրորդ զորակոչը 2014-ին, Էջմիածնի զինկոմիսարիատ. Պայմանագրային Շարքային Թադևոսյան Վարդան Սուրիկի, ծնված 1990-ին, զինված ուժերում է 2008-ից, Հադրութի զինկոմիսարիատ. Ենթասպա Մելքոնյան Գագիկ Սուրիկի, ծնված 1982 թվականին, զինված ուժերում 2015 թվականից է, Մարտունիի զինկոմիսարիատ. Մայոր Թորոյան Հայկ Վահանի, ծնված 1985-ին, զինված ուժերում ծառայում է 2002 թվականից, Արաբկիրի զինկոմիսարիատ. Սուրեն Արթուրի Արամյան, 1997 թվականին, ծնված Արտաշատի զինկոմիսարիատ, Գրիգոր Հերմոնի Ավետիսյան, 1997-ին, ծնված Արտաշատի զինկոմիսարիատ. Շարքային Յուզիխովիչ Վիկտոր Ալեքսանդրի, ծնված 1997 թվականին, առաջին զորակոչը 2015-ին, Գյումրու զինկոմիսարիատ. Շարքային Կիրակոսյան Գոր Կարապետի, ծնված 1996-ին, առաջին զորակոչը 2014-ին, Արմավիրի զինկոմիսարիատ. Արմավիրի Մարս Գյուղ Արևիկ, Ազատամարտիկ Խալաֆյան Սարգիս Լազերի, ծնված 1967 թվականին, Շահումյանի զինկոմիսարիատ, Երևան. Արցախը զինանոցում ունի բազմաթիվ զենքեր, որոնց ուժն Ադրբեջանը դեռ չի տեսել։ Այսօր խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասել է պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը։ Պաշտպանության նախարարը նշել է, որ այժմ արդեն աշխատանք կտարվի անհետ կորածների ուղղությամբ։ Իրավիճակը լիովին վերահսկում ենք, Ադրբեջանը առավելության չի հասել ոչ մի ասպարեզում։ Ինչ վերաբերում է միջազգային գնահատականներին, ապա ըստ նախարարի պետք է այնպես անել, որ դատապարտող հայտարարությունները լինեն հասցեական։ Քանի որ մեր ամենակարևոր խնդիրներից մեկը այս իրականության մեջ միշտ եղել է բանակի կողմից վստահության, ուրեմն մթնոլորտի ձևավորումը, վստահության մեխանիզմների ձևավորումը, ես նկատի ունեմ, ասենք, հրադադարի պայմանագիրը,
իրականացնելը այդ զինված դիմակայության պայմաններում ոտնձգություններից զերծ մնալը, դիվերսիոն գործողություններ չիրականացնելը եւ ամենակարևորը միջազգային հետաքննության անցկացումը։ Եվ կարծում եմ, որ սա է պատճառը նաեւ հանդիսացել, որ հակառակորդը մշտապես մերժելով այդ ամենը, որովհետեւ սա նաեւ պարտադրող է, որ ուժի չկիրառման միջազգային նորմը պահպանել, որ ինքը ուժ չկիրառի։ Բայց ցանկացած պայմաններում, նույնիսկ ամենաթեժ մարտական գործողությունների ժամանակ, միս բանակցությունները քաղաքական, ռազմաքաղաքական ղեկավարության կողմից դիվանագիտական, այսպես ճանապարներով, պետք է միշտ շարունակական լինեն։ Եթե ձեզ թվում է, թե ասենք մենք կարող ենք այսօր թույլ կողմից ներկայանալ, այդպես չէ, որովհետև արկա պայմաններում Ադրբեջանի ղեկավարությունը, գտնվելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում պաշտպանության բանակի հետ, կարելի ասել, այսպես լայնածավալ պատերազմական իրավիճակում, ոչ մի հաջողությունների չի ասել եւ դեռ ավելին ուժեղ հուշկու հակահարված է ստացել մեծ քանակությամբ, բազմակի անգամ, 10-ից ավելի անգամ կորուստներ ունեն եւ այս պայմաններում երևի թե նաև նախաձեռնությունների, այսպես կողմերից մեկն էլ իրենք են եղել, որ ստեղծենք պայմաններ, դադարեցնենք կրակը։ Սահմանային գոտու լարվածության բարձրացմանը զուգահեռ աճեց սահման մեկնող շիրակցի երկրապահների ու վետերանների թիվը, նրանց մեծ մասի ընտանիքներն ապրում են սոցիալապես անապահով վիճակում։ Ընտանիքի անդամները նշում են, անգամ նման պայմանները չեն կարող կոտրել ազատամարտիկների հայրենասիրական ոգին։ Ինքը ունի ավտոմատ։ Երկրապան է։ Ինքը երկրապան։ Վահանի խրոխտ պատասխաններն ու խիստ հայացքը երկրապա հոր դաստիարակության արդյունքն է։ Քաջ Վահանն այսօր տան միակ տղամարդն է, ոչինչով չի զիջում ազատամարտիկ ծնողին։ Տղան հպարտանում է ու երազում շուտ մեծանալ, լողի գնալ ու բանակում ծառայել, հայրենիքը պաշտպանել։ Ինչով կարող ենք մենք այն կողմին օգնել։ Տատիկս ասում է, թե ինչով պետք է օգնենք, պապա մենդեղի, Ազիզ ջան, մենք դրանից մեծ գանձ որտեղ ունեինք, որ տանք Ղարաբաղին, տվել ենք, թող Աստված պապիկը ինչ որ տվել ենք, թող Աստված պապիկը ողջ ու առողջ նորից վերադարձնե ձեզ։ Երկրապա Վարդան Զարիֆյանի մայրն է, հիմա ապրում է միայն թորնիկներով։ Երկրաշարժին որդի է կորցրել այժմ յուրաքանչյուր վարկյան, աղոթում է, որ մյուս որդին ողջ առողջ ետ վերադառնա։ Ինքը գնաց, եկավ շատ ժամի 12-ին։ Այդ ընթացքում իհարկե ես շատ զանգեր տվեցի, մա ջան, մի անհանգստանա, ես էստեղ եմ, գործեր կա, կգամ կասեմ։ Այդպես ժամի 12-ին եկավ հետ, հաց էլ չկերավ, այ դե մնաց է սրդիս դարդը։ Անգամ առանց հաց ու դել եկավ, պաճես մեզի, թե էլ գնում ենք Ղարաբաղ։ Ընտանիքը սոցիալապես անապահով վիճակում է ապրում։ Տունը սեփականաշնորված է, սակայն հողատարածքը քաղաքապատկան է։ Կիսական տունը ֆինանսական միջոցների բացակայության պատճառով մոտակա տարիներին չի վերանորոգվի։ Ընտանեկան բյուջեն 50,000 դրամ է կազմում։ Աստված քո սերդով բալես, քեզ թողտա։ Ինչքան բարյություն կա քեզ մեջդ, այդքան թող Աստված քեզ այդ ոճով հետ դարձնե։ Ու փարք տիրոջը, ես մեծ հույսեր ունեմ, որտեվ ինքը արժանի է հետ դարձի։ Աս ինչու մարկետաս, բա չիդեմ, մա հավաք դրությունը լավ չի, այդանք մեր երեխեքն են, ընդեղ ջահել են, մենք մեծ ենք, բայթան մեր երեխեքին բան պատահի, մենք այդանք թող։ Արաքելյանների ընտանիքի միակ կերակրողը եւս սահմանին կանգնած է։ Մայրն ընդդիմանալ որդու կամքին ու արգելել Արցախ մեկնել չի կարողացել ճիշտ այնպես, ինչպես Ղարաբաղյան հերոսամարտերի ժամանակ։ Որդին Գեղամն առողջական լուրջ խնդիրներ ունի, բայց դա չի խանգարել, որ նա մարտի դաշտ մեկնի։ Գիտես ինչ անձի խափը տեղ, որ ինքը Ղարաբաղը զանգատվեն, ասմա մամա, ես Երևան եմ։ Մենք ստեղ մի տեղ կա, սպասում ենք, կրնա պետ կլնենք, այդ անգնդե Ղարաբաղ։
Գյումրիում բազմաթիվ են այն ընտանիքները, որտեղ տան միակ կերակրողը երկրի սահմաններն է պաշտպանում, երբ ընտանիք նորվա հացի խնդիրն անգամ չի կարողանում լուծել։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ընդհանուր կարծիքն այն է, որ չի կարելի թույլ տալ նման միջադեպերի կրկնություն, այսօր Բաքվում հայտարել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Պոպովը։ Լրատվական գործակալության հետ զրույցում հիշեցնելով, որ ավելի վաղ համանախագահները հայտարարությամբ են հանդես եկել Ղարաբաղյան շփման գծում իրավիճակի վերաբերյալ, Պոպովն ասել է, կարծում եմ, դեռ վաղ է գնահատական տալ տեղի ունեցողին։ Ռուսաստանցի միջնորդը նշել է, որ վաղաբանակցություններ կանցկացնեն շփման գծի հակառակ կողմում զինծառայողների հետ և կայցելեն Երևան։ Հայաստանի ղեկավարության հետ հանդիպումից հետո համանախագահներն ընդլայնված հայտարարությամբ հանդես կգան։ Այսօր մենք հանդիպեցինք Ադրբեջանի նախագահի հետ և լսեցինք նրա դիրքորոշումը, բացի այդ մենք եղանք Ադրբեջանի պաշտպանության նախարարությունում և իմացանք նրանց կարծիքը։ Վաղը բանակցություններ կանցկացվեն հակառակ կողմի հետ, ընդգծել է Իգոր Պոպովը։ Իդեպ, վաղը ԵԱՀԿ Մինսկի խումբը կայցելի Լեռնային Ղարաբաղ, այս մասին Ստեփանակերտում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության օպերատիվ իրազեկման կենտրոնում հայտարել է Լեռնային Ղարաբաղի նախագահի խոսնակ Դավիթ Բաբայանը։ Շարունակում ենք թողարկումը։ Մահ չիմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն։ Մեր քաչ հայորդիներն անմահացան նահատակվելով հանուն հայրենիքի պաշտպանության, Արցախյան պատերազմի մեր հերոսները կարող են ննջել խաղաղությամբ։ Հետնորդները վստահաբար շարունակում են նրանց սկսած գործը։ Այսօր մեծ հպարտությամբ կարող ենք խոսել մեր օրյա հերոսների մասին։ 1990 թվականին ծնված Վարդան Թադևոսյանը մեկն էր վերջին օրերի ռազմական բախումների հետևանքով զոհված տղաներից։ Վարդանը 2008 թվականից որպես պայմանագրային ծառայում էր զինված ուժերում, դիպուկ ահար էր հակարակորդի գնդակից վիրավորվել է, բայց չի նահանջել։ Հասցրել է թշնամու երկու զինվորի ոչնչացնել։ Գյուղում հպարտությամբ են խոսում ոչ միայն Վարդանի, այլ նաև սահմանին կանգնած զինվորների սխրագործությունների մասին։ Գետափի եկեղեցում այսօր տեղի ունեցել Վարդան Թադևոսյանի հոգեհանգստյան կարգը։ Հայր մեր, որ հետինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեցե արքայություն քո, Եղիցին կան քո, որպես է կինս և էրկրի։ Այսօր Գետափ համայնքը մեծ վիշտ է ապրում, քանի որ կորցրեց իր զավակին, բոլորը սկսում ենք, ինչպես մեր Վարդանը, այնպես ամբողջ հայության կորուստների համար։ Փառք ու պատիվ մեր զոհված տղաներին, որոնք իրենց կյանքը զոհաբերեցին հանուն հաղթանակի։ Շատ համեստ խելացի խելոք, աշխատասեր ամենակարևորն է, ճշտապա, ընտունակ երեխա էր, հայրն ասել էր, նա միշտ ասում էր, գիտես ինձ, նու ես իմ եղբորս թորն էլի, ես էլ եմ պապ գալիս իրեն, ասում էր, պապ, ես գիտեմ, դե աշխարհ ինձնից պահանջ ունի, ես իշկամ, որ կարողացա, իմ կյանքիս գնով ներդնեմ Արցախի համար։ Մեր զինվորը ճակատային գծում շատ խիզախ մարտնջել է, պայքարել է, մեր կարիքը դաժե չի զգացել, ես անձամբ ցանկություն եմ հայտնել գնալու, բայց մեր զինվորը չի թույլատրել մեզ գնալու, որովհետև ինքը վստահ է իր վրա, որ ինքը կարա այդ ամեն ինչին հաղթահարելու։ Նույն ժամանակ, եթե պետք է անի, մենք բոլոր սեպարդավոր ենք։ Մոսկվայում հուսով են, որ Ղարաբաղյան հակամարտության կողմերը կկարողանան խաղաղ կարգավորման հասնել, այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մենք դա ենք ուզում և գիտենք, որ երկու կողմերն էլ դա են ուզում, ելնելով այն հանգամանքից, որ կարգավորումը հնարավոր է, այլ տարբերակ չկա, ասել է նա։ Մարիա Զախարովան ասել է, որ կայացել են Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հետ Ռուսաստանի Դաշնության նախագահի և վարչապետի հեռախոսազրույցներ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարն այսօր Բաքու է մեկնել, առաջիկա օրերին Ռուսաստանի Դաշնության վարչապետը կմեկնի Երևան և Բաքու։ Ակնկալում ենք, որ ռուսական կողմից ինտենսիվ ջանքերը կնպաստեն նախկին հրադադարի ռեժիմի հաստատմանը և կարգավորման ուղված խաղաղ բանակցային գործընթացի վերսկսմանը, նշել է Մարիա Զախարովան։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ղազախստանի նախագահ Նուր Սուլթան Նազարբայևի հետ, այս մասին հայտնում է Գազետակետրուն Կրեմլի պաշտոնական կայքին վկայակոչելով։ Պետությունների ղեկավարները կարծիքներ են փոխանակել Լեռնային Ղարաբաղում իրավիճակի և դրա խաղաղ կարգավորման ճանապարհների որոնման մասին, նշված է հաղորդագրությունում։ Պուտինը զրույցի ընթացքում Նազարբայևին հայտնել է ռուսական կողմի իրականացրած միջնորդական քայլերի մասին իրավիճակի կարգավորմանը նպաստելու նպատակով։ Կողմերը նաև քննարկել են երկկողմ համագործակցության առնչվող հարցեր։
Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար ազգային ժողովի պատգամավոր Ալի Կարզումանյանը եւ արտաքին գործերի նախկին նախարար Վահան Փափազյանն անդրադարձել են սահմանին ստեղծված իրավիճակին։ Ալի Կարզումանյանի գնահատմամբ այս պահին տեղի ունեցած ռազմական գործողությունների դադարեցումը պարզ չէ, թե որքան կտևի։ Դա նաեւ ցույց է տալիս, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը հավատարիմ է միջազգային հումանիտար իրավունքի բոլոր պահանջներին եւ ի տարբերություն Ադրբեջանի չի ռմբակոծում խաղաղ բնակչությանը, ասել է նա։ Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում ժամանակավոր հրադադարը հնարավորություն է ադրբեջանցիների համար իրեն զինվորների մեծաթիվ դիակները դուրս բերելու։ Արտաքին գործերի նախկին նախարար Ալեքսանդր Արզումանյանը նշում է, որ միջնորդողը Կարմիր Խաչի միջազգային կազմակերպությունն է եղել։ Այսօր վտանգավոր բան այն է, որ խոսվում է նոր զինադադարի պայմանագրի մասին, կարծում եմ դա անընդունելի է, որովհետև զինադադարը ստորագրվել է 94 թվականին երեք կողմերի միջև, Ադրբեջանը խախտել է այն, պատասխանը ստացել է, կամ պետք է վերադառնա եւ ուրեմն առաջնորդվի այդ զինադադարի պայմանագրով, կամ պետք է դիմի Լեռնային Ղարաբաղի իշխանություններին, նոր պայմանագիր ստորագրի Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջեւ, այստեղ Հայաստանը որևէ անելիք չունի։ Հայկական կողմը հավատարիմ է ստանձնած բոլոր պարտավորություններին, միջազգային հումանիտար իրավունքի բոլոր պահանջներին։ Ի տարբերություն Ադրբեջանի, պաշտպանության բանակը խաղաղ բնակչության ուղղությամբ կրակ չբացեց։ Վահան Փափազյանին հիմա մի խնդիր է անհանգստացնում, մինչև ապրիլի 1-ը եղած սահմանների ու դիրքերի վերադառնալը։ Հնարավորության դեպքում նաև բարելավելը։ Դիվանագիտական գործողություններն ու քաղաքական բանավեճերը Փափազյանն այս պահին անիմաստ է համարում։ Այս պահին կա մի խնդիր, ռազմական խնդիր։ Երբ ռազմական խնդիրը լուծվի, ավարտվի, դրանից հետո արդեն դիվանագետները, քաղաքական գործիչները հարկադրված են լինելու ուղղակի վերսկսել բանակցությունները։ Որքան կտևի սահմանի լարվածությունը, դիվանագետները հստակ նշել չեն կարող։ Ամենակարևորը բանակցությունների երակողմ ձևաչափի վերականգնելն է։ Հակառակ պարագայում լուրջ արդյունքների հասնել հնարավոր չէ։ Նախ 94 թվականի մայիսի պայմանագիրը, զինադադարի պայմանագիրը, ինչպես նշեցիմ կոլեգան, կնքվել է երեք կողմերի միջև։ Նույն տարվա դեկտեմբերին Բուդապեշտի ԵԱՀԿ վերահաջողվում որոշում է կայացվել, որ բանակցային ֆորմատը պիտի լինի ԵՌԱԿՕՄ, և այդպես էլ եղել է, դրանից հետո 2-2.5 տարի, մոտավորապես 3 տարի համարյա, բանակցությունները ընթացել են ԵՌԱԿՕՄ ձևաչափով։ Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի արտաքին գերատեսչությունների աշխատանքները դիվանագետները հիմա գնահատել չեն կարող, ասում են, այդ գործում գոյություն ունեն տարբեր շերտեր՝ երևացող ու չերևացող, գաղտնի։ Պայքարը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման շրջանակում է։ Դիվանագետներն այս պահին Արցախի անկախության ճանաչման հարցը առաջնային չեն համարում։ Գրիգոր Արությունյան, Կարեն Թալևոսյան, այսօր։ Սահմանին կանգնած զինվորին անհրաժեշտ իրեր ու սննդամթերք ուղարկելու նախաձեռնությանը միացել են տասնյակ հասարակական կազմակերպություններ, տարբեր համայնքներ ու պարզապես անհատներ։ Շիրակցիների կողմից հավաքված պարենամթերքը Ղարաբաղի Հանրապետություն ուղարկելու եւ աշխատանքները ճիշտ կանոնակարգելու համար ստեղծվել է հանձնաժողով։ Պաշտպանության նախարարության հետ հանձնաժողովի համագործակցության շնորհիվ կկազմվի նաեւ այն ապրանքատեսակների ցանկը, որի կարիքն այսօր ամենաշատն ունի զինվորը։ Սնունդ հակուս դեղորայք Գյումրին սահմանին կանգնած զինվորի կողքին է։ Ապրիլի 3-ից հայորդած տան անձնակազմի նախաձեռնությամբ սկսվեց անհրաժեշտ իրերի հավաքագրում։ Մարդիկ ինքնական բերում են այն ամեն ինչ կարող են։ Մի քանի ժամվա ընթացքում բավականին բան է հավաքվել, թե դեղորայք, թե քաղցրավենիք, թե պահածոներ, ծխախոտ, քաղցրավենիք, թե հագուստ, գուլպաներ, ներքնաշորեր, ով ինչով կարող է, փորձում է այդպես կանգնել զինվորի կողքին։ Նախաձեռնությանն անմիջապես արձագանքեցին հասարակական կազմակերպություններ, գործարարներ, անհատներ։ Մինչ ապրիլի 4-ը հավաքված հագուստի ու պարենամթերքի որոշ մասն ուղարկվել է Արցախ։ Օգնել ցանկացողների թիվն աճում է ժամ առ ժամ, տարբեր նախակրթարաններ, դպրոցներ, մանկատներ եւս իրենց ներդրումն են ունեցել։ Այսօր մենք ունենք շատ կայուն պետություն, ունենք շատ հզոր բանակ եւ գուցե մեր ծառայեցի ինժեներ, գուցե մեր զինվորները այնքան էլ շատ դրա կարիքը չունենան, բայց սրա մեջ կա նաև խորհրդանշական մի շատ կարևոր բա, որ մեր զինվորները սրանով կտեսնեն մեր աջակցությունը։ Հավաքված ապրանքն այնքան շատ էր, որ այլևս անհասկանալի էր, թե իրականում դրա տեսակավորումն ու Լեռնային Ղարաբաղ տեղափոխումն ինչ կարգով է իրականացվելու։ Ապրիլի 5-ին ձևավորվեց հանձնաժողով, որն իր առջև խնդիր դրեց կանոնակարգել աշխատանքները, տեսակավորել ապրանքներն ու ուղարկել սահմանային այն շրջաններ, որտեղ իրոք կա դրա անհրաժեշտությունը։ Մարդ չենք վերցնում, բայց կճշտենք, թե ինչ է պետք, հա, ու ըստ այդմ որոշակի բաներ կառնենք, որ կուղարկենք շտապ։
հիմնական կորձնեությունը պետք է լինի Ղարաբաղի շտաբի հետ։ Ինֆորմացիայի ճշտման աջակցության հարցերով ես զբաղվելու ենք, փորձելու ենք ամեն կերպ առաջնակցել ցանկացած մինչև իրավիճակի կայունանալը լինելու շտաբի ուշադրության կենտրոնում։ Հանձնաժողովի կազմում ընդգրկված են զինծառայողներ, ներկայացուցիչ Իրաքի մարզպետարանից, Գյումրու քաղաքապետարանից, հասարակական կազմակերպություններից, նաև հոգևորական։ Լինելու է համագործակցություն պաշտպանության նախարարության հետ, ներկայացվելու է այն ապրանքատեսակների ցանկը, որի կարիքը կա առաջնագծում։ Տեղ կա, որտեղ պետք է այդ ամեն ինչը, շտաբը գիտի, բայց գնում է ուրիշտեղ, որտեղ դրա կարիքը իրականում չկա։ Եվ դրանից է նաև այս մտահոգացումը եղել, որ բոլորս հավաքվենք, հասկանանք, շտաբ ստեղծենք, բնականաբար եթե ամեն ինչ թափանցիկ ա ու ամեն ինչ հստակ ա, այդ դեպքում ինձ թվում ա ավելի մեր գործունեությունը լավ կլինի։ Հանձնաժողովն աշխատանքները սկսեց ասուլիսից անմիջապես հետո։ Շիրակի մարզի երկու համայնքի ղեկավար իրենց համագյուղացիների կողմից հավաքված ապրանքն արդեն տեսակավորած տեղավորեցին համապատասխան վայրում։ Գյուղացիները հավաքել են, ինչ կարողացել են։ Իրենց ցանկությամբ համայնքների ղեկավարները անձամբ նաև ինձ են զանգել, թե այսպիսի առաջարկություններ կա, ինչ անենք։ Մենք տեղեկացրել ենք, վերջապես որոշում ենք կայացրել, որ խումբ ստեղծվի և այս աշխատանքները համակարգվի։ Հաղթանակ մեր հայոց ազգին, մեր հողի համար, մեզօր կրվում են մեր հողի համար, մեր թիս, մեր սանցի, այդ դաժան թուրքերը մեզ սանցել չենք տամ, չենք զիջի մեր հայ ազգին։ Մենք միշտ պատրաստ ենք ցանկացած պահի պատրաստ ենք գնալու, կանգնելու նրանց կողքին, սատար լինելու։ Ես նույնպես ծառայողի եղբայր եմ, հիմա իմ եղբայրը այնտեղ է։ Երկու բեռնատար ավտոմեքենա վաղ առավոտյան շարժվեց դեպի Արցախ, կգործի թեժ գիծ, որի միջոցով յուրաքանչյուր անհատ կկարողանա իր աջակցությունը բերել առաջնագծում մարտնչող մեր զինվորներին։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Այս օրերին շարունակվում է տարատեսակ օգնության ուղարկումը Լեռնային Ղարաբաղ Գյումրու Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտում, այսօր մանկավարժության ֆակուլտետի սոցաշխատանքի կերպարվեստի և մանկավարժության բաժինների ուսանողադասախոսական կազմի կողմից ևս կազմակերպվել են սննդի և անհրաժեշտ պարենամթերքի հավաքում։ Կազմակերպիչները նախապես տեղեկացվել էին, թե ինչ է անհրաժեշտ սահմանին կանգնած հայորդիներին, նաև գյուղերին, որոնք տուժել էին հակառակորդի հարձակումից, զինվորներին և կամավորներին հոգ կեպես զգոտ է պնդելու, տոգորելու և աջակցելու համար հրայշք պարային խումբը հանդես է եկել ռազմահայրենասիրական ֆլեշ մոբով։ Շնորհակալ ենք քեզ, հայ զինվոր, հենց այսպես է կոչվում նախաձեռնությունը, որը շարունակական է և կտևի մի քանի օր։ Մենք ցանկություն հայտնեցինք, որ ռազմապարերով ոգեշնչենք և ռազմապարերի միջոցով մեր օգնությունը, մեր ոգևորվածությունը և միասնականությունը փոխանցենք նաև մեր սահմանում գտնվող զինվորներին։ Մենք բոլորս ուզեցանք մի փոքրիկ բան, բարի խոսք, մի փոքրիկ իժ, որ մեր հոգով տված լինի, որ այդ դժվար պահերին զինվորներս կան, որ իրենք մենակ չեն։ Աջակցությունը և գումարային է եղել, և աջակցությունը, ասենք, բաց ներքնաշորերի հետ։ Հիմնականում օգնության մեջ մտնում են քաղցրավենիք, ինչ որ ոչ թե ինչ որ օգնությունը, այլ զինվորին, պաշտպանին մեր ոգևորելու, ինչ որտեղ մեր իրանց քույրերը, եղբայրները, ծնողները մի փոքր օգնությունով իրանց ոգևորում են, նաև ու իրանց կողքն են միշտ կայնած։ Ցանկացանք գյուղերի բնակչությունը ինչ որ մի բանով օգուտ տալ, գիտենք, որ այնտեղ կան արդեն խնդիր հագուստի հետ կապված, ընտանիքներ կան, որ բնակարաններից են զրկվել։ Բավականին շատ են արկղերը, հիմնականում թիվ կոնկրետ չնշեմ, ուղղակի ասեմ, որ առաջին անհրաժեշտության իրերն են հավաքված, և ինձ թվում է սա բոլորի համար մեծ օրինակ կլինի, քանի որ հայ լինելը դա կոչում է բոլորիս համար, իսկ զինվորի կողքին լինելը պարտավորություն։ Տեխնոլոգիան չինական, աշխատուժը հայկական։ Հյուսիս հարավ մայրուղու տրանշ 3-ի Թալին Գյումրի հատվացի շինարարությունը կիրականացնի Սինոհիդրո Կորպորեյշն ընկերությունը։ Այն հաղթող է ճանաչվել հյուսիս հարավ ՊՕԱԿ-ի կողմից հայտարարված միջազգային երկու բաց մրցույթի արդյունքում։ Առաջին փուլում հանձնաժողովի կողմից գնահատվել են մասնակից կազմակերպությունների որակավորումը և տեխնիկական առաջարկները, իսկ երկրորդ փուլում գնային առաջարկները։
Չինացիներն արդեն մարալիկում են Sinohydro Corporation ընկերության գրասենյակն է։ Չինական ընկերությունը կիրականացնի տրանշ 3-ի հյուսիսարավ ճանապարհային միջանցք ներդրումային ծրագրի Թալին Գյումրի հատվածի կառուցումը։ Աշխատանքները կարվեն Եվրոպական ներդրումային բանկի տրամադրած վարկային միջոցների, Եվրոպական միության դրամաշնորի և Հայաստանի Հանրապետության ֆինանսավորմամբ։ Մարալիկում արտադրական նշանակության մոտ 4 հեկտար հողատարածք է տրամադրվել չինական կողմին։ Թե բիտոնի գործարանները և թե իրենց ամբողջ ունեցած բազաներն ու հնարավորությունները տեղակայվելու են այս հատվածում, որը իր հերթին լրացուցիչ հնարավորություններ է բերում համայնքին, թե զարգացման տեսանկյունից, թե աշխատատեղերի և թե տարբեր կարգի կոմունիկացիոն հնարավորություններ ապահովում։ Ոչ հիմնական տեխնիկան, սարքերն ու անհրաժեշտ սարքավորումները կօգտագործվեն տեղական աղբյուրներից։ Ճանապարհաշինության աշխատուժի մոտ 70%-ը կլինի Հայաստանից։ Առաջին մեր նախապայմաններից մեկն է, որպեսզի աշխատուժը լինի Հայաստանի Հանրապետությունից, մոտավորապես 70%-ը, և ճանապարհը սարքվի մեծ մասով տեղական հումքից։ Sinohydro Corporation-ն ընդգրված է աշխարհի շուրջ 80 երկրում իրականացվող 500 ծրագրում։ Ընկերությունը բետոնյա պատվածքով ճանապարհներ է կառուցել նաև Ղազախստանում, Տաջիկստանում և Վրաստանում։ Այս տարածաշրջանում ճանապարհների կառուցման փորձ մենք արդեն ունենք։ Մասնավորապես Վրաստանում մեր աշխատանքը շատ հաջող և լավ է ընթացել։ Հույս ունենք, որ նույն ձևով կաշխատենք նաև Հայաստանում։ Չինական կազմակերպության համար սա մեծ հնարավորություն է՝ մտնել հայկական շուկա և համագործակցել տեղի կազմակերպությունների հետ։ Ճանապարհի որակն ու ժամկետները հաստատված են պայմանագրով։ Չինացի մասնագետները հարկ եղած դեպքում կխորհրդակցեն նաև տեղի շինարարների հետ։ Ճանապարհի կառուցման որակը ստուգելու փորձարկումներ կարվեն ոչ միայն շինարարության ավարտին, այլ նաև ընթացքում։ Սա ավելի բարենպաստ, ավելի բարետեցիկ ճանապարհ է, քան ասֆալտի ճանապարհներ, որտեղ ասֆալտի ճանապարհները շուտ քայքայուն շարթի սուրս են գալիս, իսկ սրա երկարակեցությունը երկար է։ Մեր երկիրը որպես տարանցիկ գոտի գրավիչ կդառնա բեռնափոխադրողների համար։ Հյուսիսարավը 50%-ով կրճատում է ճանապարհը խնայում ժամանակը։ Այդ ճանապարհը կառուցելուց հետո Հայաստանով տեղափոխվող ապրանքաշրջանառությունը մի քանի անգամ շատանալու է և մի քանի անգամ տնտեսությունը աճելու է։ Չինական Sinohydro Corporation ընկերությունը ճանապարհն ամբողջությամբ կկառուցի 3 տարվա ընթացքում։ Նազել Եզբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Գյումրու Շիրակը ընթացիկ տարում առաջին հաղթանակն է տարել չհաշված ուլիսի նկատմամբ տարած տեխնիկական հաղթանակը։ Բիջախչյանի թիմի մրցակիցը Երևանի Բանանցն էր, որին շիրակցիները հաղթեցին 3-1 հաշվով։ Հաղթանակը նվիրել են բոլոր նրանց, ովքեր գտնվում են սահմանին։ Բարձրագույն խմբի ընթացիկ առաջնության հաշվետու տուրի խաղին Շիրակի և Բանանցի ֆուտբոլիստները խաղադաշտ դուրս եկան սև թևկապներով։ Ներկաները 1 րոպե լռությամբ հարկեցին սահմանին զոհված զինվորների հիշատակը, ինչից հետո միայն մրցավարն ազդարարեց խաղի մեկնարկը։ Առավելակտիվ սկսեցին շիրակցիները, դրվագներից մեկում քնտակը նույնիսկ դիպչեց դարպասացողին։ Բիճախչյանի սաներն այդուամենայնիվ կարողացան առաջին կեսում 2 գոլ խփել, հաշիվը բացեց Օդիլոն Կուակուն, կրկնապատկեց սերբ լեգիոներ Նեմանյա Ստոսկովիչը։ Երկրորդ կեսում թիմերը 1-ական գոլ փոխանակեցին աչքի ընկան Պետրոս Ավետիսյանն ու Վիուլեն Այվազյանը։ Շիրակը հաղթեց 3-1 հաշվով։ Իտեպ Սերբ Սոսկովիչն իր գոլը նվիրեց սահմանին զոհված զինվորների հիշատակին։ Մենք երկուս էլ քրիստոնյա ազգ ենք, երկուս էլ նույն ավանդույթները ունենք, ու ես այս ամենով ուզեցի ցույց տամ, որ Ղարաբաղը համապատասխանաբար Հայաստանի, իսկ Կոսովոն Սերբիայի հողերն է, և ես զգում եմ, որ գոլ պետք է խփեմ, ու այդ պատճառով հակել եմ այս մարզաշապիկը։ Ես մաղթում եմ խաղաղություն, ու շատ եմ ուզում, որ Ղարաբաղը հետ գա Հայաստանի կազմի մեջ։ Երկրորդ կեսում Պանասն ակտիվացել էր փոխարինման դուրս եկած Պետրոս Աֆեդիսյանին, հաջողվեց սրել խաղն առջևի գծում և դառնալ գոլի հեղինակ։ Շատ դժվար խաղ ստացվեց նախ մեզ համար, հենց խաղը սկզբում գոլեր բաց թողեցինք, հետո չկարողացանք հետ բերել դա։ Փոխարինան մտնելուց առաջ շատ մեծ էր ցանկությունս գոլ խփելու, և մտա, հաջողվեց, ուրախ եմ, որ գոլ խփեցի, սակայն վաստացեց, որ պարտվեցինք, չկարողացանք հետ բերել խաղը։ Խփած գոլից հետո Պանանցը փորձեց զարգացնել հաջողությունը, սակայն դա անել չհաջողվեց, նախ երկրորդ տեղին ստացավ և խաղադաշտից հեռացվեց Վահագն Այվազյանը, իսկ խաղի ավարտից ռոպեներ առաջ շիրակցի Վիուլեն Այվազյանն երրորդ կնտակն ուղարկեց հյուրերի դարպասը։ Առաջին խաղակեսը լավ գնաց մեր համար, 2 գոլ խփեցինք, բայց երկրորդ խաղակեսի առաջին գոլը խառնեց սախ խաղակարտերը, հետո 10-ով մնաց թիմը Պանանցը, բայց չնայած մի հոգի պակաս էին, բայց ընդհանուր առմամբ էլի ճնշումը կար, լավ խաղավերջում կարողացանք երրորդը խփել ու արդեն վճարել խաղի ելք։ Վարդան Պիճախչյանն իր ցավակցությունն հայտնեց սահմանին զոհված զինվորների հարազատներին, ինչից հետո միայն խոսեց խաղի մասին։ 1-0 մենք չենք կարող խաղ կերել, երևի այսօր էլ վառ ապացույցներ, հետո մենք չկարողանայինք մի քանի գոլ
խպել այն պաստողա սկոլը հերիք էր, որ միավոր կոր էր։ Բանանցի գլխավոր մարզիչ Տիտո Ռամալյոն դժգոհ էր առաջին կեսում իր թիմի ցույց տված խաղից, իսպանացու խոսքերի համաձայն երկրորդ կեսում ավելի լավ գործեցին, սակայն բաց թողեցին երրորդ գոլը և պարտվեցին։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Այսպիսին էին օրվա լուրերի շարքը, խաղաղությունը թող առաջնորդի բոլորիս, ցտեսություն։